Մեջքի վնասվածքը թույլ չտվեց Տիգրան Մարտիրոսյանին շարունակել հաղթարշավը միջազգային հարտակներում։ Նա վնասվածք ուներ նաև 2008 թվականին, երբ պատրաստվում էր երկիրը ներկայացնել Պեկինի օլիմպիական խաղերում։ Տիգրանն իր մեջ ուժ գտավ ու կռվեց ծանրացողի հետ մինչև վերջ, արեց անհնարինը, չնայած ցավերին, որոնք ամեն մոտեցումից հետո դառնում էին անտանելի։ Կան վնասվածքներ, որոնք թույլ են տալիս մարզիկին շարունակել։ Ես նոր օրինակ բերեցի, որ ես վնասվածք ունեի օլիմպիական խաղերին, շատ լուրջ, ես ձեռքս չէր դառնում, ուղղակի չէր դառնում, հա, բայց ես կարողացա այն ամենայնիվ թույլ տվեց, այսինքն վնասվածքներ կան, որ թեգուս շատ ուժեղ են, բայց թույլ են տալիս մասնակցելու, վնասվածքներ կան, իմ դեպքում ես իմ մեջքից վնասվածքը, որ թույլ չեն տալիս։ Խոստովանում է, սպորտը նրա ապրելակերպն էր, հոգեվիճակը, գիշերն ու ցերեկը, իսկ օլիմպիական խաղերին մասնակցելն ու մեդալ նվաճելը գերնպատակը։ Չէ՞ որ նախկին օլիմպիական մրցանակակիրներ չեն լինում։ Մարզասերների կողմից ամենասիրված մարզիկներից է Տիգրանը, օժտված մարդկային լավագույն որակներով։ Գյումրեցի եմ, սպորտնի մայրան մեջ է, նշում է նա ու փորձում բացատրել մարզական Գյումրիի ֆենոմենի գաղտնիքը։ Որ մաձիկ նկարիչ Վազգեն կար, ինքը որ խոսք էր լինում, ասում էր Գյումրին ռեժիմով արվեստագետ ու չեմպիոն է ծնում, ռեժիմով, այսինքն դա լինելու է, և հիմիկվա ես 10-10 քանի տարեկան երեխաների մեջ ես մի անշանակ համոզված եմ, որ մեր օլիմպիական աշխարհի չեմպիոններն ու մեդալակիրներն են, ու դա այդպես կգնա, որովհետև չգիտեմ, ոնց որ մեր գենի մեջ է, չգիտեմ, թող անամեստ է միգուցե հնչում, բայց ես հողը բերի է, ես հողը, չգիտեմ, բացատրությունները շատ են, իհարկե, թասիբն ու ամեն ինչն ու հենց դրանք ամփոփում եմ այն բանն, որ իրոք հոգեվիճակ է սպորտը։ Մարզական կարիերայի ընթացքում նվաճած մեդալների համար առաջին հերթին երախտապարտ է մարզիչներին Վահան Պիճախչյանի գլխավորությամբ։ Պատասխանատու աշխատանք է մարզչի աշխատանքը, դերևս չի մտածում մարզչական գործունեությամբ զբաղվելու մասին, ծանրացող է, որին դեռ պատրաստ չէ մոտենալ, այդ հարցում պետք չէ շտապել, ասում է Տիգրանը։ Նախ մարզիչ լինելու համար մեծ պատասխանատվության զգացում, որը որ ես եթե ասում եմ հիմա դեռ չեմ որոշի, իրոք այդ պատասխանը, որ դու եթե մտար այդտեղ կյանքում չես կարողանալու դուրս գաս, նամանավանդ որ դու այդ կյանքով ես ապրել, դու գիտես ուրեմն այդ այսպես ամեն ինչ այդ կյանքի մեջ։ Տիգրան Մարտիրոսյան 33 տարեկան է, պատանեկան տարիքում 3 անգամ դարձել է պատանիների Եվրոպայի չեմպիոն, մեկական անգամ հաղթել է երիտասարդների Եվրոպայի ու աշխարհի առաջնություններում։ Մեծահասակների աշխարհի առաջնությունում, երբ 23 տարեկան էր, դարձել է բրոնզե մեդալակիր, 25 տարեկան հասակում նվաճել է Եվրոպայի չեմպիոնի կոչումը, իսկ Պեկինի օլիմպիական խաղերում զբաղեցրել է 3-րդ տեղը։ Ամեն անգամ դիտում է, վերհիշում, իսկ հիմա խոստովանում։ Մարզիկները յուրահատուկ ուրեմն հավատք ունեն առաստված, յուրահատուկ, և այդ մի բացատրություն ունի, որովհետև հենց այդ քո ասածը, որ դու չես հիշում այդ պահը, դու ես արել, որովհետև իրենք ամեն մեկը զգացել են, թե իրենք ի վիճակի լինելով, այո, բայց այդ պահին տերը իրենց այդ գիտակցությունն ու այդ ուրեմն վիճակն է տվել, ու այսպես կարծես ապի վրա դրել, բարձրացրել, դրել է այստեղ։ Օրեր առաջ պարզ դարձա, որ միջազգային օլիմպիական կոմիտեն որոշել է որակազարկել Պեկինի օլիմպիական խաղերի փոխ-չեմպիոն 85 կիլոգրամ քաշային Բելարուս ծանրորդ Անդրեյ Ռիբակովին։ Վերջինիս դոպինգ նմուշը վերստուգման արդյունքում դրական արդյունք է տվել։ Նշվում է, որ մարզիկն ու Բելարուսի օլիմպիական կոմիտեն պարտավոր են վերադարձնել մարզիկի նվաճած արծաթե մեդալը։ Պեկինի օլիմպիական խաղերում նրա ցույց տված արդյունքները չեղյալ են հայտարարվել։ Արդյունքում միջազգային օլիմպիական կոմիտեն հանձնարարել է ծանրամարտի միջազգային ֆեդերացիային կատարել արդյունքների վերապաշխում։ Ասել է, թե 2008 թվականի Պեկինի օլիմպիական խաղերի ծանրամարտի մինչև 85 կիլոգրամ քաշայինների փոխ-չեմպիոն կճանաչվի Տիգրան Բարտանի Մարտիրոսյանը։ Չնայած դրան, Տիգրանը անընտունելի է համարում նման վերստուգումները։ 8 տարի անց անալիզների վերստուգումը մեղմ ասած անընտունելի է։ Եվ չնայած այդ ամեն ինչի արդյունքում է, որ ես հիմա դարձել եմ օլիմպիական փոխ-չեմպիոն, բայց արտարությունը պահանջում է, որ ես ասեմ վերո նշալ բառերը։ Հիմա ուղղակի որպես արդեն հետադարձ հայացքով հիշում եմ, մի օր պատահական հենց այդ քաղաքում օլիմպիական մեր ուրեմն դելեգացիաներից չեմ հիշում ով էր, այսպես խոսքի մեջ ասեց չինացին, ոնց որ բռնվել եք, դու կարող ես երկրորդ տեղ գաս։ Ես ասեցի, որ պետք չի, թող ամեն մարդ ինքը իր տեղը մնա, թող աստված էլ իմ ուրեմն բրոնզը պահի։ Հարթակի վրա մեդալ նվաճելը ուրիշ զգացողություն է, խոստովանում են նա, բայց մյուս կողմից, երբ գիտակցել է, որ բրոնզե մեդալակիր է, իսկ 8 տարի անց պարզ է դառնում, որ օլիմպիական փոխ-չեմպիոն, իհարկե հաճելի։ Միգուցե չի համեմատվում հենց հարթակի վրա ունեցած այդ մեդալին, բայց փաստ է և մեծ ուրախություն ունի։
Անկախ ամենիչից Տիգրանը չի ընդունում նման վերստուգումները, ինչի պատճառով տուժել են նաև հայ մարզիկները։ Նա վստահ է, որ Տիգրան Գևորգի Մարտիրոսյանը դեռ իր խոսքն ասելու է միջազգային ասպարեզում, այնպես ինչպես փայլեցին հայ օլիմպիականները Ռիոյի օլիմպիական խաղերում։ Հապետարությունյան Խան Հովանիսյան, այսօր